Հանրայնծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովն այսօր ուժը կորցրած է ճանաչել անցյալ տարվա փետրվարի 12-ին Լև Էներջի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը Լև 1 փոքր հիդրոէլեկտրակայանի կառուցման լիցենզիա տրամադրելու մասին որոշումը։ Լև Էներջիի փոխարեն փոքր ՀԵԿ-ի շինարարությունն իրականացնելու է Արցախ ՀԵԿ բաց բաժնետիրական ընկերությունը, որի հայտն այսօր բավարարել է հանձնաժողովը և ընկերությանը տրամադրել Շահումյանի շրջանի Չափնի բնակավայրի մոտ Թարթար գետի ձախակողմյա վտակ Լև գետի գետահատվածքների միջև Լև 1 փոքր հիդրոէլեկտրակայանի կառուցման լիցենզիա մինչև 2017 թվականի նոյեմբերի 25-ը գործողության ժամկետով։ Մեկ այլ որոշմամբ հանձնաժողովը ուժը կորցրած է ճանաչել Ղարաբաղ Տելեկոմ ընկերության կողմից հանրապետությունում մատուցվող կանխավճարային քարտերի գիշերային սակագնային պլանի ծառայությունների սակագները սահմանելու մասին որոշումը։ Ընկերության հավաստմամբ նշված սակագնային պլանը շարժական հեռախոսակապի կանխավճարային համակարգի բաժանորդների կողմից չի կիրառվում և պահանջարկ չունի, ուստի ընկերությունը դադարեցնում է գիշերային սակագնային պլանի մատուցումն իր բաժանորդներին։ Օրակարգի վերջին հարցով վերաձևակերպում է կատարվել Արցած փակ բաժնետիրական ընկերությանը տրամադրած ռադիոհաճախականությունների օգտագործման թույլտվության և որոշմամբ հաստատված հավելվածում Արցած բառը փոխարինվել է Ստեփանակերտի օդանավակայան անվամբ։ Գոհար Ռուսնամյան, Մերուժան Մարտիրոսյան, օր